Բարև ձեզ, Շանթ Գյումրիի եթերում լրատվության ժամը, այսօր սեպտեմբերի 23-ն է, երկուշաբթի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը տիկնոջ հետ աշխատանքային այցով մեկնել է Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Վարչապետը Նյու Յորքում կմասնակցի ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 79-րդ նստաշրջանի աշխատանքներին։ Ելույթներով հանդես կգա ապագայի գագաթնաժողովում, ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 79-րդ նստաշրջանի բարձրաստիճան հատվածում։ Այսի ընթացքում վարչապետ Փաշինյանը հանդիպում կունենա ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի հետ, նախատեսված են հանդիպումներ տարբեր երկրների գործընկերների հետ, իսկ Աննա Հակոբյանը կմասնակցի ՄԱԿ-ի շրջանակներում իրականացվող և Իմ քայլը հիմնադրամի հետ կապված միջոցառումների։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեային մասնակցելու նպատակով Միացյալ Նահանգներ կատարած այցի շրջանակներում կհանդիպի Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկի և Իրանի առաջնորդ Մասուդ Փեզեշկյանի հետ, հայտնում է Սաբահ թերթը։ Ավելի վաղ Անադոլու գործակալությունը հայտնել էր, որ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում Թուրքիայի ղեկավարի ելույթի հիմնական թեման լինելու է Գազայում տիրող իրավիճակը։ Երևանում այսօր մեկնարկել է հայկական Եվրաքվեի ստորագրահավաքի քայլարշավը, կենտրոնում, ապա Նոր-Նորքում քայլերթի ընթացքում քաղաքացիներին բաժանվել են թրուցիկներ։ Հիշեցնենք, Հայաստանի Եվրամիության անդամակցության գործընթաց սկսելու հարցը հանրաքվեով լուծելու համար ստորագրահավաքի առաջարկ են արել 3 քաղաքական ուժեր՝ Հայաստանի Եվրոպական կուսակցությունը, Հանրապետություն կուսակցությունը և Հանուն Հանրապետության կուսակցությունը։ Իրազեկման գործընթաց, որպես այդպիսին առ այսօր մասշտաբային չենք էլ արել, մեր տեսապաստառները, բաներներ ասված ու այդ սկոլերները նոր են քաղաքում հայտնվել, ռեկլամային տեսանյութեր դեռ հեռուստատեսությունում և համացացում գրեթե չկան, բայց ստորագրահավաքի տեմպերը և մարդկանց ակտիվությունը մեզ ամբողջությամբ բավարարում է, և մենք որոշել ենք, որ այդ տեմպը պահելու համար նաև փորձենք ակտիվ քարոշություն անել, իրազեկման գործընթաց ստանել, որտեղ ընդունենք, որ մեր հանրության մեջ շատ-շատերը չգիտեն այս գործընթացի մասին, և մենք այցելելու ենք նաև մարզեր, ու ընդհանուր գործընթացից զգոհ ենք, մենք համոզված ենք, որ 50,000-ի հավաքելը որևէ խնդիր չի առաջացնի, չկա նման խնդիր, բայց դա չի նշանակում, որ մեր ժողովուրդը պիտի ասի լավ, հանգիստ նստեմ տանը, դրա համար հիմնականում թվերը չենք ասում, որ իրենք չմտածեմ, որ ամեն ինչ շատ լավ է, խնդիր չկա, ուրեմն սպասեմ հետո, երբ որ դժվար կլինի։ Կարող եմ ասել, որ առաջին 3 օրում ստորագրահավաքի անդրաժեշտ թվի 10%-ը հավաքվել, 3 օրվա մեջ հավաքվել է 10%-ը, մենք ունենք 60 օր։ Ես կարող եմ հստակ ասել, որտև դա փաստ է արդեն գոյություն ունեցող, այսինքն ընդհանուր առմամբ մենք գոհ ենք, բայց եթե էլեկտրոնային ստորագրության հնարավորությունը լիներ, որ մարդիկ հեռախոսով կարողանային ոչ նույնականացման քարտերով, այդ խնդիրը միանգամից կլուծվեր 5-10 օրում։ Սեպտեմբերի 14-ին կենտրոնական ընտրական հանձնաժողովը բոլոր համայնքապետերին, այսինքն տեղական ինքնակառավարման մարմիններին փոխանցել է էլեկտրոնային նամակ, որ իրենք պարտավոր են տեղ հատկացնել, մարդ հատկացնել, հանրաքվե անցկացնել, կներեք, ստորագրահավաք անցկացնել, որ չէ, սա լեզվի սայթակում էր, բայց բնականաբար սա միտված է հանրաքվեին, այն ինչու ես ասեցի հանրաքվե։ Սա առայժմ ստորագրահավաք է, որտեղ մենք չենք ուզում վերջնագրեր ներկայացնել իշխանություններին, մենք առաջարկեցինք 2 փուլ, առաջինը ստորագրահավաք, որպեսզի ազգային ժողովը հնարավորություն ունենա որոշել, ինչպես են իրենք վարվում։ Եթե ազգային ժողովը, այսինքն իշխող կուսակցությունը, որը մեծամասնություն է կազմում, որոշի, որ 50,000 քաղաքացիների համաձայնությունը բավարար չէ, մենք գնալու ենք երկրորդ փուլ։ Ինձ համար ոչ թե բուն 50,000 ստորագրությունն է կարևոր և այն քաղաքական գործընթացը, որ մենք մեկնարկելու ենք դրանից հետո, այլ ուղեկցող նաև այս պահանջները և օրակարգային են հարցերը, որոնք մենք չափազանց կարևոր ենք համարում, և գտնում ենք, որ առաջիկա 1.5-2 տարիների հիմնական քաղաքական օրակարգային հարցը հենց սրա մասին պիտի լինի, և 2026 թվականի ընտրությունները հենց սրա մասին պիտի լինեն Հայաստանի արտաքին քաղաքական վեկտորի, Հայաստանի արտաքին քաղաքական ուղղության ընտրությունը պիտի լինի։
Շախմատի միջազգային ֆեդերացիայի գլխավոր վեհաժողովը մերժել է Ռուսաստանի և Բելարուսի շախմատիստների նկատմամբ պատժամիջոցները չեղարկելու Ղրղստանի առաջարկը։ Այն բավարար ձայներ չի ստացել։ Պատժամիջոցների ամբողջական վերացմանը կողմ է քվեարկել 21 պատվիրակ, դեմ 41 երկիր, իսկ 27-ը ձեռն պահեն մնացել կամ բացակայել, հայտնում է Ռոյթերսը։ Հիշեցնենք, որ Ռուսաստանը և Բելարուսը ՖԻԴ-ից հեռացվել են 2022 թվականին Ուկրաինայում պատերազմից հետո։ Միջազգային մյուս նորություններին կծանոթացնի տեսաշարը։ Կիրակի երեկոյան ռուսական բանակը պատերազմի ընթացքում առաջին անգամ հարվածել է Զապորոժեին կառավարվող ռումբերով։ Ուկրաինայի ազգային ոստիկանության հաղորդագրության մեջ ասվում է, որ առավոտյան ժամը 7-ի դրությամբ արդեն հայտնի է 13 զոհի մասին, որոնց թվում անչափահաս դեռահաս կա։ Վնասվել են 13 բնակելի շենք, 2 ուսումնական հաստատություն և 5 տրանսպորտային միջոց։ Զապորոժեից մինչև Ռաշնագից 30 կիլոմետրից մի փոքր ավելի տարածություն է։ Ըստ ուկրաինական օդուժի, գիշերը համեմատաբար հանգիստ է եղել, ռուսները գիշերվա ընթացքում արձակել են ընդամենը 4 անօդաչու թռչող սարք և 2 հրթիռ։ Միաժամանակ ըստ Ուկրաինայի զինված ուժերի դրանք բոլորը ոչնչացվել են։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը պնդում է, որ գիշերը սահմանամերջ շրջաններում խոցվել է ուկրաինական 4 անօդաչու թռչող սարք Բելգորոդի և Կուրսկի շրջաններում։ Ռոստովի մարզի նահանգապետը գրել է գիշերը խոցված ևս 3 անօդաչու թռչող սարքերի մասին, սակայն պաշտպանության նախարարությունը չի նշել դրանց մասին։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին իր այցյան միացյալ նահանգներ սկսել է Կիրակի երեկոյան Փենսիլվանիայի զինամթերքի գործարանայցով, որտեղ Ուկրաինայի համար պարկուժներ են պատրաստում։ Զելինսկին ամնում կմասնակցի ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նիստին և նախագահ Ջո Բայդենին կներկայացնի իր հաղթական ծրագիրը Ռուսաստանի հետ պատերազմի ռազմավարությունը, ինչպես նաև կհանդիպի նախագահի երկու թեկնածուների Քամալա Հարիսի և Դոնալդ Թրամփի հետ։ Ես սկսեցի իմ այցը միացյալ նահանգներ երախտագիտություն հայտնելով գործարանի բոլոր աշխատակիցներին, կնքվել են համաձայն գրեր ընդլայնելու Փենսիլվանիայի և Զապորոժեի միջև համագործակցությունը, գրել է նա X սոցիալական ցանցում։ Անցյալ շաբաթվա վերջին կատաղի փոխադարձ հրթիռակոծությունից հետո Իսրայելը շարունակում է զանգվածային ավիահարվածներ հասցնել Լիբանանի հարավում գտնվող Հեզբոլլահ շարժման զինյալների ուղությամբ։ Իսրայելի ռազմաօդային ուժերը լայնածավալ հարվածներ են հասցրել Լիբանանի թիրախներին, այսօր առավոտյան հայտարարել է իսրայելական բանակը։ Մանրամասներ չեն հաղորդվում։ Իսրայելի զինվորականները լիբանանցիներին կոչ են արել անհապաղ դանդրանել բոլոր այն շինությունների բնակիչներին, որտեղ Հեզբոլլահի զինյալները զենք են պահում, հաղորդում է Associated Press-ը։ Իր հերթին գիշերվա ընթացքում Հեզբոլլահը Լիբանանից տասնյակ հրթիռներ արձակել Իսրայելի հյուսիսի վրա։ Իսրայելական բանակի տվյալներով արձակված 105 հրթիռներից շատերը որսացել են, սակայն որոշ տներ վնասվել են։ Հիշեցնենք, որ Կիրակի առավոտյան Իսրայելի պաշտպանության բանակը հայտարարել էր հյուսիսային Իսրայելի և Գոլանի բարձունքների որոշ հատվածների բնակիչների համար սահմանափակումների խստացման մասին, մասնավորապես մարդկանց արգելվել է հավաքվել ավելի բաց տարածքներում։ Այս սահմանափակումները վերաբերում են նաև Իսրայելի մեծությամբ 3-րդ քաղաքին, Հայֆային։ Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի սոցիալ-դեմոկրատական կուսակցությունը Բրանդերբուրգ նահանգի տեղական ընտրություններում, որի մայրաքաղաքում ապրում է հենց կանցլերը, կարողացել է փոքրինչ գերազանցել աջակողմյան այլ ընտրանք Գերմանիայի համար կուսակցությանը։ Ինչպես հաղորդում է գերմանական մամուլը, վկայակոչելով Բրանդերբուրգի ընտրական հանձնաժողովի նախնական տվյալները, Գերմանիայի սոցիալ-դեմոկրատական կուսակցությունը 30.9% ձայնով զբաղեցրել է առաջին տեղը, իսկ այլ ընտրանք Գերմանիայի համարը մնացել է երկրորդում, ստանալով ձայների 29.2%-ը։ Ինքը Շոլցը ապրում է Բրանդերբուրգի մայրաքաղաք Պոզդամում։ Այս նահանգում ընտրությունները Շոլցի համար հատկապես կարևոր են համարվում նաև այն պատճառով, որ Բրանդերբուրգը համարվում է սոցիալ-դեմոկրատականների հենակետը։ Երրորդ տեղը Բրանդերբուրգի ընտրական հանձնաժողովի նախնական տվյալների զբաղեցրել է նոր ցախ ազգայնական կուսակցությունը Սարա Վագենկնեխտ միությունը, որի օգտին քվեարկել է ընտրողների 13.5%-ը։ Քրիստոնյա դեմոկրատական միությունը զբաղեցրել է 4-րդ տեղը 12.1%-ով, մնացած կուսակցությունները չեն հաղթարել 5%-ի արգելքը և չեն անցել Բրանդերբուրգի խորհրդարան։ Բրանդերբուրգում ապրում է մոտ 2 միլիոն ընտրող։ Ալլա Ղալաչյան, Հորիզոն։ Գյումրիի Սուրբ Ամենափրկիչ եկեղեցում հոգևոր երաժշտություն է հնչել դաշնամուրային կատարմամբ։ Համերգային երեկոն նախաձեռնել էր գյումրեցի երիտասարդ դաշնակահար նախագահի մրցանակակիր Տիգրան Պետրոսյանը։ Երաժիշտ իր դասական երաժշտության համերգը նվիրում է հայ առաքելական եկեղեցու Շիրակի թեմի կազմավորման 104-ամյակին։
Սուրբ Ամենափրկիչ եկեղեցու խնկապույր կամարների տակ դաշնամուրային երաժշտություն էր։ Հայ երգահան ու վարդապետ Կոմիտասի հոգևոր երգերն էին հնչում։ Եկեղեցում խորհրդավոր լռության մեջ աղոթքի պես է լսվում Կոմիտասի Տեր Ողորմյան. Դաշնամուրի մոտ երիտասարդ կատարող Տիգրան Պետրոսյանն է, գյումրեցի դաշնակահարը աշխարհի տարբեր բեմերում է նվագել, իր կատարողական արվեստով հասցրել է ճանաչում ունենալ, բայց դասական երաժշտության այս համերգն իր համար առանձնահատուկ է նրանով, որ դասականի կողքին շեշտադրվում է նաև հոգևոր երաժշտությունը։ Արդեն 26 տարի վերականգնվող Սուրբ Ամենափրկիչում դաշնամուրային համերգով հանդես գալու նախաձեռնությունը Հանրապետության նախագահի մրցանակի դափնեկիր երաժիշտի համար խորհրդանշական էր։ Որոշեցինք համերգ կազմակերպել նվիրված մեր հայ առաքելական եկեղեցու Շիրակի թեմի կազմավորման 104-ամյակին և ուզեցինք ունկնդրին ներկայացնել Բախի, Կոմիտասի հոգևոր և ոչ միայն երաժշտությունը 20-րդ տարի աշխարհահռչակ դաշնակահարների փոխադրմամբ։ Երգարվեստի պատմության մեծագույն երգահանների Բախի և Կոմիտասի հայտնի ստեղծագործությունները դաշնամուրով հնչեցնելիս դաշնակահարը ունկնդրին էր փոխանցում հոգևորի ուժը, որը Սուրբ Ամենափրկիչ եկեղեցում ավելի մեծ զորություն էր ստանում։ Եկեղեցում նախ առաջի հերթին մթնոլորտը, ակուստիկան որպես երաժիշտ, երաժշտի համար շատ կարևոր է, պրոֆեսիոնալ նկատառումներից ելնելով, որ երաժշտության հնչողությունը լինի առավել արտահայտիչ։ Եկեղեցին, հենց այս եկեղեցին, այդ հնարավորությունը մեզ տալիս է, դրա համար ես փորձում եմ նաև ինչ որտեղ իմ օրինակով ուրիշ այլ երաժիշտներին նույնպես այսպես միտք տալ, որ կարելի է այստեղ այսպիսի համերգներ կազմակերպել և ցանկալի կլինի, որ այսպիսի համերգներ այստեղ շատ լինեն։ Դասական երաժշտության հանդեպսերը երիտասարդ դաշնակահարի մոտ ընտանեկան միջավայրն է թելադրել։ Մեծ դեր է խաղացել երաժիշտ մայրը, իրենց տանը միշտ դաշնամուրային երաժշտություն է լսել։ Գյումրիում ստացած երաժշտական կրթությունը Տիգրանը շարունակել է Երևանի պետական կոնսերվատորիայում, ապա Մոսկվայի երաժշտական ակադեմիայում։ Իր ունեցած տաղանդի ու երաժշտարվեստում ցուցաբերած շնորհքի համար 2018 թվականին երիտասարդ կատարողն արժանացել է նախագահի մրցանակի։ Տիգրանը մի շարք միջազգային մրցույթների դափնեկիր է նաև։ Երիտասարդ դաշնակահարն ապրում ու ստեղծագործում է Գյումրիում։ Համերգներ ունեցել եմ, նորից ներկայացել եմ տարբեր աշխարհահռչակ կոմպոզիտորների ստեղծագործությունների պրեմիերաները, Շմանովսկու մասնավորապես պրեմիերան եմ արել 21 թվականին, պարբերաբար հանդես եմ գալիս, նաև համագործակցում եմ Գյումրու կոնսերվատորիայի կամերային նվագախմբի հետ, մասնավորապես այս տարի մարտին ներկայացրել ենք Հենդելի թիվ 1 կոնցերտը նվագախմբի և դաշնամուրի կատարմամբ։ Բայց ամենամեծ մրցանակը դա իհարկե ժողովրդական սերն ու հարգանքը, կոնկրետ մեր համակարգացնել և ոչ միայն, դրսում է Տիգրանին բավական է շատ են ճանաչում անվանի գործիչներ և բոլորը հիացմունքով և աղնածանքով են դիմում և խոսում Տիգրանի մասին։ Բախի և Կոմիտասի երաժշտությունը դաշնամուրային կատարումներով գրեթե 1 ժամ խաղաղություն ու հանգստություն բերեց ներկաներին։ Իսկ հանդիսատեսի մեջ կային նաև օտարերկրացիներ։ Երիտասարդ դաշնակահարը առաջիկայում պատրաստվում է մենահամերգների։ Մարին Եթերբինյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։ Այժմ ընդրահոսը ևս սպառված է, նորությունների սպասեք մեր հաջորդ թողարկումներում։